Ես հիշում եմ այն օրը, երբ առաջին անգամ մենք իրար տեսանք, այդ ժամանակ հենց մտածում էի, որ մեր միասին ելնելը կմնա երազանք, ավելի լավ էր մնար, որտեղ քո սերն ինձ զառելա օդ, իսկ հիմա չլնելը տարելա օդ, նորից ծնվում եմ ամեն առավոտ. Ինձ թվում էր հասել եմ ու պատկերացնում էի քո հետ վաղվա օրս, պետք է ընկերներս գային հարսանիքին մեր ու ինձ ասեին, որ ես բախտավոր եմ,